Հայաստանի-Արաջին հանրապետությունը քանի մդարվան կյանք ունեցավ դժբախտապար։ Անոր խորհրդայնացում են ետք թաշնակցական ղեկավարությունը, ստիպված կցկեր հայրենիքը և տասնյակ հազարավոր քաղաքացիներու հետ կցրվեր սփյուռքի դարբեր քաղաքօջախներ, ուր գստանցներ սփյուռքահայության առաջնորդի թերը։ Ասոնցմե խումբ մգահասներ Սուրիայ և Լիբանան, ուր գմիանար արդեն հոն հաստատված և ընդհանրապես գիլիգիային եկած հայ քաղաքացիներուն։ Լիբանանի մեջ հայ քաղաքացիներուն կսպասեր կյանքի ամենեն դժվար պայմանները։ Ցեղասպանություն ճաշակած ժողովրդի համար սակայն անգարելի չէր դիմադրել նման աննպաստ պայմաններու։ Ապրելու նվազագույն պայմաններն իսկ ներգայացնելու անգարող Բուրչամուդի դարածները վրանաքաղաքի վերածած հայությունը շուտով ինգզին կդած թուրս կուկարիր վրաններեն ու թիթեղյա բնակարաններեն և իր քոյությունը բահբանելու համար կգարուցեր եկեղեցի ու դպրոց, կգազմագերբեր միություններն ու կուսակցական շարքերը։ Շրջանը կփայժնվեր ավելի փոքր մասերու, որոնք կանվանվեին հայկական անուններով։ Այստեղ կհիմնվեին դարբեր կոմիտեություններ, որոնց վերաբահված էր ժողովրդին ապահովությունն ու փառքավաճումը երաշխավորելու պարտականությունը։ Սարդարապատի ճակատամարտեն 30 տարի ետք 1948-ին նոր մարաշ շրջանի մեջ կհիմնվեր Սարդարապատ կոմիտեությունը, որ ամբողջ 65 տարիներ հավատարիմ իր առաքելության դերբիդի գանքներ շրջանի ժողովրդին։ 1965 գարուցվեր ժողովրդային դունը, որ շուտով աբահով երթիկ մգթարնար շրջանի բադանիներուն և երիտասարդներուն, և ուր շրջանի փնակչությունը վստահորեն գտիմեր որևէ հարցի բարակային արդար լուծումը ստանալու համար։ Դարիներ ետք ժողովրդային դունը գվերանվանվեր Սարդարապատ ագում։ 15 տարիներ դեված Լիբանանի քաղաքացիական պատերազմը պիտի քար հավելյալ բարդականություն տալու կոմիտեություններուն։ Սարդարապատ կոմիտենալ իր գարքին ոչ մեկ ջիկ պիտի խնայեր իր համագիր լեմական թեշարքային դողոց արյան քնով, իսկ շրջանը զերծ պահելու որևէ վտանգավոր ցնցում է և ապահովելու ժողովրդին պետքերը։
60-ական թվականներում, երբ խորհրդայինները որոշ արդոնություններ գշնորեին իրենց ենթակա ժողովուրդներուն, Հայաստանի մեջ Սարդարապատի ճակատամարտի 50-ամյակին, 1968-ին, կգառուցվեր հուշահամալիրմը, որ իր նշանավոր զանգերու ողանչներով ուխտադեղիի պիտի վերածվեր մանավանդ հայրենիք այցելող յուրաքանչյուր սփյուռքահայու համար. Այսօր Հայաստանի Հանրապետությունը թարցիալ անկախ է եւ մեզ մեջ շատերը արդեն իսկ ստացած են հայկական հպատակություն, սակայն մեծ երազը դագավին իրականացած չէ։ Շատ մոտ թվացող Արարատը դագավին շատ հեռու է մեզ մեջ, ուրեմն մեր պայքարը դագավին թատրած չէ։ Անիկա պիտի շարունակվի մինչև մեր քերակույն նպատակին նվաճումը՝ ազատ, անկախ, միացյալ եւ ամբողջական Հայաստանի գերդումը, մինչև Արարատի վերաթարցը հայության քիրգը։